երրորդ նախագահը նշել է, որ այսօր թերևս երաթոնի մասին խոսելն արդեն հեգնանք է սեփական ժողովրդի հանդեպ։ Ինչ անել, որ հաղթանակները նորից վերադառնան։ Բարև ձեզ։ Ուզում եմ նշել, որ այսօրվա կառավարիչները հայ ժողովրդից խլել են երաթոն հասկացողությունը։ Մայիսին միշտ տոնվում էր որպես երաթոն, այսինքն մեծ հայրենական պատերազմի հաղթանակ, Արցախյան բանակի հիմնադրում եւ Շուշիի ազատագրում։ Ուզում եմ նշել, որ մեծ հայրենական պատերազմին շուրջ 600 000 հայորդիներ իրենց մասնակցությունն են ունեցել եւ մաս են կազմել հաղթանակի։ Շուրջ 70 000 հայ պարգևատրվել է տարբեր մեդալներով եւ շքանշաններով։ Մենք ունեցել ենք 4 մարշալ, 10 գեներալներ։ Հայ ազգը միշտ եղել է պայքարի խրամատում, միշտ հայրենական եւ ազգանվեր գործունեության մեջ հայ ազգը իր ուրույն դերն է ունեցել եւ մայիսի 9-ը նաեւ այն տոներից մեկն է մեզ համար ցավոք սրտի դառած երաթոնի հիշատակ, որի մեջ որ մենք նաեւ պետք է որպես երիտասարդներ հասկանանք, որ մենք եւս մեր սերունդին պետք է ժառանգենք ուժեղ Հայաստան, հաղթանակներով լեցուն Հայաստան, եւ մենք չպետք է հարմարվենք այսօրվա պարտվողական քաղաքականությանը, այսօրվա Փաշինյանական մոտեցումներին, այն է կզած քաղաքականությունը, որը որ Նիկոլ Փաշինյանի համար առաջնային սկզբունք է, այն է թուրքահպատակ լինելը եւ ունենալը հրետորաբանություն նույնանման թուրքական հրետորաբանություն։Ենք ուժեղ Հայաստան, հաղթանակներով լեցուն Հայաստան, եւ մենք չպետք է հարմարվենք այսօրվա պարտվողական քաղաքականությանը, այսօրվա Փաշինյանական մոտեցումներին, այն է կզած քաղաքականությունը, որը որ Նիկոլ Փաշինյանի համար առաջնային սկզբունք է, այն է թուրքահպատակ լինելը եւ ունենալը հրետորաբանություն նույնանման թուրքական հրետորաբանության, եւ ես վստահ եմ, որ մենք պայքարի ջահը վառենք պայելու եւ վերադարձնելու ենք մեր հաղթանակները։ Այսօր խորհրդանշական օրը նաեւ ուզում եմ նշել, որ երբ Սերժ Սարգսյանը իր ընկերների հետ ազատագրում էր Շուշին, այսօրվա դրությամբ մենք լիահույս ենք նաեւ, որ մենք կարողանալու ենք ազատագրենք նաեւ Հայաստանը այսօրվա ուզուրպատորներից։ Շնորհակալություն։